Դուք դիտում եք հրապարակումը, բարև ձեզ։ Թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը, նախ կարճ մի քանի տողով։ Ադրբեջանի տարածքով անցած երկրորդ բեռների խմբականակը Հայաստանում մեծորեն անցել է լաբորատոր փորձաքննությունները։ Ընդլայնվել է գյուղտեխնիկայի վարձակալության լիզինգի ծրագիրը, մեկնարկից ի վեր ընդհանուր պորտֆելը գերազանցում է 22 միլիարդ դրամը։ Դեպի Եվրոպա վիզաների ազատականացման գործընթացը գործնական փուլում, թեմայի մանրամասները տաղավարում։ Եվ 300-ից մեկը Աղավնավանքում, նորակառույց դպրոցը կծառայի 144 աշակերտի։ Տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման, Հայաստանի ու Ադրբեջանի միջև փոխվստահության ամրապնդման երկրորդ փաստացի նախաձեռնությունը իրականություն է։ 30 տարուց ավելի դադարից հետո Ղազախստանից Հայաստան գնացքով հասել է մոտ 1000 տոննա հացահատիկ։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը լաբորատոր փորձաքննություններով ստուգել է Ադրբեջանի տարածքով Հայաստան հասած թե ղազախական եւ թե ռուսական բեռները։ Խնդիրներ չեն հայտնաբերվել։ Փոխշահավետ գործակցության շարունակականության համար Հայաստանն էլ իր հերթին բարձր մակարդակով հայտարարել է պատրաստ է ճանապարհային կապ ապահովել Թուրքիայի ու Ադրբեջանի միջև։ Մեկ շաբաթվա ընթացքում սա երկրորդ բեռնատար գնացքն է, որ անցնում է Ադրբեջանի տարածքով ու հասնում Հայաստան։ Առաջինը օրեր առաջ էր Ռուսաստանից, այս անգամ Ղազախստանից։ Ղազախական ցորենը առաջինն էր դուրս եկել 3 տասնամյակից ավելի չօգտագործված ուղի։ Բեռներն ավելի շատ կիլոմետրեր են հաղթահարել, Հայաստան հասնելու ճանապարհն անցել են առանց խոչընդոտների։ Սա կարևոր է առաջին հերթին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձեռք բերված խաղաղության համատեքստում եւ Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածությունների օգոստոսի 8-ին ստորագրված փաստաթղթերի ֆոնին։ Իր էֆեկտը եւ քաղաքական է, եւս մեկ անգամ ընդգծվում է հաստատված խաղաղությունը, որը պետք է երկարաժամկետ լինի, եւ նաեւ ունի տնտեսական էֆեկտ, այն ավելի է կարճացնում նախ տեղափոխվող բեռի վրա ծախսվող ժամանակը, հետեւաբար նաեւ ֆինանսական ծախսեր։ Մեր մայրցամաքում Ղազախստանը ցորենի արտադրությամբ եւ արտահանմամբ առաջատար տասնյակում է։ Առաջին փորձնական խմբականակը, որ Հայաստան է հասել, մոտ 1000 տոննա է, բայց Ղազախստանում արդեն պատրաստ են նոր ծավալներ մատակարարել, ոստանալով փոխշահավետ գործակցություն։ Это событие стало возможным. Սա հնարավոր դարձավ բարձր մակարդակի պայմանավորվածությունների արդյունքում անցած տարվա ապրիլին Ղազախստանի նախագահը պաշտոնական այցով եղել էր Հայաստանում։ Այն ժամանակ հարցը քննարկվել էր։ Այդ առումով պետք է ընդգծեմ, որ Ղազախստանի ու Հայաստանի միջև հարաբերությունները բազմավեկտոր ուղղություններով զարգանում են։ Այսօրվա իրադարձությունը դրա վառ ապացույցն է։ Динамично развивается по всему спектру направлений. И сегодняшнее событие является ярким подтверждением этому. Казахстан готов полностью даже Ղազախստանը պատրաստ է նույնիսկ ամբողջությամբ ծածկել Հայաստանի ցորենի պահանջարկը, մինչև այս տարվա ավարտ կարող ենք ապահովել եւս 15000 տոննա լրացուցիչ խմբականակ։ Հայաստանը միջինում ներկրում է մոտ 350,000 տոննա հացահատիկ։ Փոխադրման երկաթուղային ճանապարհը ոչ միայն տնտեսական տեսակետից է հարմար, այլև էականորեն բեռնաթափում է արդեն ծանրաբեռնված ավտոմոբիլային երթուղիները։ Դա հնարավորություն է տալիս արագ ու սահուն կազմակերպել հատկապես շուտ փչացող ապրանքների փոխադրումը։ Երկաթուղով մատակարարումը կարևորվում է նաև նրանով, որ ավտոբեռնափոխադրումների ժամանակ պատահում է այնպես, որ մատակարարումները դանդաղում են եւ բեռնատարները հերթերի մեջ են մնում ճանապարհների անանցալիության պատճառով մատակարարումը ձգձգվում է մինչև 15-ից 20 օր։ Տարատեսակ ապրանքներ Հայաստան երկաթուղով միշտ են փոխադրվել, բայց եղել են մուլտիմոդալ, այսինքն տարբեր տրանսպորտային միջոցների համակցմամբ։ Օրինակ Վրաստան են հասել նավով, հետո ճանապարհը շարունակել երկաթգծով։ Ղազախստանից Հայաստան հասած այս վագոնները վերջին ավելի քան 3 տասնամյակում երկաթգծով ամենաերկար ճանապարհը անցածներն են։ Սա շատ կարևոր իրադարձություն է, քանի որ հնարավորություն է տալի դիվերսիֆիկացնել տրանսպորտային ուղիները եւ օգտագործել երկաթուղային տրանսպորտով բեռնափոխադրումների ողջ ներուժը։ Грамотная слаженная работа администрации железных дорог. Ղազախստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի, Վրաստանի ու Հայաստանի երկաթուղիների կառավարիչների գրագետ աշխատանքի արդյունքում հնարավորություն կստեղծվի տարբեր երկրներից բեռները տեղափոխել արագ ու որակով։ Быстро, качественно, надежно. Հայաստանն էլ իր հերթին հայտարարել է ցանկացած պահի պատրաստ է Մարգարակորնի ձոր ճանապարհով ապահովել Թուրքիա, Ադրբեջան ու հակառակ ուղղության բեռների տեղաշարժը։ Փոխվստահության դրսևորումներ, որ ապահովում են խաղաղության օրակարգը։
Հայաստանում այդ թվում ցորենի դաշտերի ընդլայնման ու մշակման արդյունավետությունը բարձրացնելու համար շարունակվում է ամենապահանջված գործիքներից մեկի գյուղտեխնիկայի վարձակալության լիզինգի ծրագիրը։ Ծրագրում հերթական բարեփոխումներն են եղել ու հիմա արդեն հնարավորությունից կարող են օգտվել նաև կոոպերատիվները։ Պետությունը կտա պահանջվող 20% կանխավճարի 30%-ը, վարկն էլ սպառողի համար հասանելի կլինի 1%։ Ծրագրի մեկնարկից ի վեր հայաստանյան գյուղտեխնիկայի պարկը արդեն ընդհարմացվել է ավելի քան 5000-ով, ընդհանուր պորտֆելը գերազանցում է 22 միլիարդ դրամը։ Սա այն բացառիկ հնարավորություններից է, երբ վարկի մայր գումարը հնարավոր է լինում մարել հենց ձեռք բերված գյուղտեխնիկայի օգնությամբ։ Հայր եւ որդի Նազարեթյաններն ըստ սովորության ցանկից առաջ մի ափսեր իրենք են նախ հողին տալիս, հետո գործի գցում տրակտորի շարժիչը, որ նախապես վարած փխրեցրած սևահողի վրա շարքացան իր գործն անի։ Աշտանացանի իրենց բաժին դժվար աշխատատար գործն արդեն ավարտել են Գետապ բնակավայրի լեռնային հատվածում վարձակալած 57 հեկտար հողը վարել ու ցորեն են ցանել։ Մնում է լեռնալանջի այս փոքր հատվածում սերմնացան անեն, հողագործական տարին ամփոփեն։ Հավաստագրված սերմերով որակյալ ցանք սանելու պետական աջակցության ծրագիրն ինչ կա, մշակության մակերեսը գնալով ընդլայնում են։ Հիմա սուբսիդը կա, շատ լավ ծրագիր է։ 3-4-ի տեղը 50-60 հեկտար ցանում ենք։ Տարեստարի մշակության հեկտարներն ավելացնել, գործի որակը բարելավել մեծապես նպաստեց նոր գյուղտեխնիկան։ Տրակտորից մինչև շարքացան այլ կցորդիչներ, նաև խոտմամլիչ, հիմա ամեն ինչի նորն ունեն ձեռք են բերել վերջին 6 տարում գյուղտեխնիկայի լիզինգի ծրագրով։ Աշխատել ենք, գումարը փակել ենք, մնացել է մի 6-ից 800 հազարի կարգի, էդել այս տարի փակենք։ Մի հատ կոմբայն ձեռք բերենք աջակցության ծրագրով, որ մեր ցանած բերկու բարիկը հավաքենք։ Նազարեթյան ավագը թեպետ արդեն վաղուց տրակտորը վարելու հերթը որդուն է հանձնել, բայց միշտ կողքին ունեցուկ է, երբ պետք է ղեկին ինքն է նստում, կողմնակի աշխատանքներ ստանձնում, որ ընտանիքի ծախսը թեթևանա։ Մեր գյուղացիները ով թիմում է, նրանց գործերն էլ ցանց են կանում, դենց գումար ենք աշխատում, ասենք որ մեր այս տեխնիկաների լիզինգը փակենք։ Գյուղտեխնիկայի լիզինգի աջակցության ծրագիրը շարունակում է մնալ ամենապահանջվածներից։ Մեկնարկեց մի փուլում, երբ հանրապետությունում գյուղտեխնիկայի պարկը արդեն շատ հին էր, հյուծված, գործի մեջ անարդյունավետ, մինչդեռ ֆերմերների համար դժվար շատ դեպքերում նաև անհնար էր նորը ձեռք բերել, քանի որ ֆինանսական կառույցները գրավի պահանջ էին դնում, վարկի տոկոսագումարներն էին բարձր, պետական աջակցությունն իրավիճակ փոխեց։ Ծրագրի շրջանակներում արդեն ձեռք է բերվել շուրջ 5080 միավոր գյուղատնտեսական տեխնիկա։ Դե դրամային արտահայտման ասեմ, այն 22.3 միլիարդ դրամի մասին է։ Կառավարությունը ծրագրի շրջանակներում սուբսիդավորում է լիզինգի տոկոսադրույքը այն չափականակով, որ ֆերմերների համար սահմանամերձ բնակավայրերում այն հասանելի լինի 0% տոկոսադրույքով, իսկ մնացած բնակավայրերում 2% տոկոսադրույքով։ Կառավարությունը սահմանել է թիրախային թիվ, որ ծրագրով տարեկան 500 միավոր նոր գյուղտեխնիկա ֆերմերներին հասնի, մինչդեռ պահանջարկն ավելին է։ Միայն այս տարի մինչև հոկտեմբեր ձեռք է բերվել 1000-ից ավելի գյուղտեխնիկա, մեկ ֆերմերը կարող է լիզինգից օգտվել պարբերաբար, միայն չհատի առավելագույն շեմը, որը 500 միլիոն դրամ է սահմանված։ Գյուղտեխնիկան ոչ միայն նվազեցնում է ծախսերը, նպաստում է արդյունավետ մշակությանը, այլ նաև բերքահավաքի ժամանակ նվազեցնում է բերքահավաքի կորուստները, որոնք հնամաշ գյուղտեխնիկայի դեպքում հասնում են երբեմն 30-ից մինչև 40%-ի։ Կան տեխնիկաներ, որոնք ավելի թանկ են եւ կարող են սպասարկել ավելի մեծ թվով ֆերմերների, համայնքը կարող է դառնալ մեր ծրագրի շահառու, վճարելով 20% կանխավճարը եւ մնացած արդեն ժամանակահատվածում կառավարությունը կսուբսիդավորի տոկոսադրույքները։ Ծրագիրը պարբերաբար բարեփոխվում է։ Հերթականով գյուղատնտեսական կոոպերատիվները այսուհետև եթե ցանկանան նոր տեխնիկա վերցնել, պահանջվող 20% կանխավճարի 30%-ը պետությունը կփոխհատուցի, բացի այդ լիզինգը հասանելի կլինի 1%։ Հայաստան-Եվրամիություն վիզաների ազատականացման գործողությունների ծրագիրը փոխանցվել է Հայաստանին, թեմայի մասին ենք խոսելու տաղավարում, այստեղ են ներքին գործերի նախարարը։ Տիկին Սարգսյան, փաստորեն 74 կետանոց, հստակ պահանջներով փաստաթուղթը այլևս կառավարության սեղանին է, ինչ է ուզում Եվրամիությունը մեզանից։ Նախ ասեմ, որ Եվրոպական միության հետ մենք բավական ակտիվ երկխոսություն ենք ունեցել եւ նաեւ կարեւոր է այն հանգամանքը, որ այս պայծրությամբ Հայաստանը միակ
պետությունն է, որի հետ բաց երկխոսություն ունի Եվրոպական միությունը վիզաների ազատականացման հարցի շուրջ, եւ ունենալով երկու առաքելություններ մենք ի վերջո նոյեմբերի 5-ին ստացել ենք գործողությունների ծրագիրը, ես որպես հայկական կողմի գլխավոր բանակցող ստացել եմ այս փաստաթուղթը եւ կարեւորում եմ այն հանգամանքը, որ ըստ էության Եվրոպական կողմը այս գործողությունների ծրագրում նախատեսել է միջոցառումներ, որոնք Հայաստանի Հանրապետության կառավարության բարեփոխումների օրակարգում են։ Այսինքն հարցեր, որոնց արդեն անդրադարձել է կառավարությունը, հարցեր, որոնք այս պայծրությամբ կառավարության քննարկման օրակարգում են գտնվում եւ հարցեր, որոնք իդենտիֆիկացրել ենք որպես խնդիր եւ որոշել ենք, որ պիտի գնանք դրանց լուծման ճանապարհով։ Այս իմաստով նորություն կառավարության համար չկա։ Նորություն կառավարության համար այս փաստաթղթում չկա, որովհետեւ այնպիսի թեմաներ են շոշափվում, ինչպիսիք օրինակ, փաստաթղթերի անվտանգությունն է, հատկապես բիոմետրիկ համակարգի ներդրումն է նախատեսված այս ծրագրի շրջանակներում։ Ունենք բլոկ, որը վերաբերում է միգրացիոն համապարփակ կառավարմանը, ապաստանի հարցերին, սահմանների համալիր կառավարմանը, հասարակական կարգի եւ անվտանգության ապահովմանը, հանցավորության դեմ պայքար, հատկապես կազմակերպված հանցավորության մասին է խոսքը, նկատի ունեմ թրաֆիկինգ, փողերի լվացում, կոռուպցիոնալ դրսևորումներ եւ այսպես շարունակ, եւ մյուս կարեւորագույն բլոկը հիմնականում հիմնարար իրավունքներին եւ ազատություններին է վերաբերում։ Հիմա եթե պայմանականորեն անդրադառնամ փաստաթղթերի անվտանգությանը եւ ներկայացնեմ, թե ինչու եմ ասում, որ սա նորություն չէ Հայաստանի Հանրապետության համար, որովհետև տարիներ շարունակ մենք ախտորոշել ենք այս խնդիրը, որ երբ որ խոսում ենք անձի ինքնության մասին, մենք չունենք այնպիսի համակարգ, որի դեպքում կարող ենք վստահ ասել, որ այս կամ այն անուն ազգանունով անձի հետ կապված պետությունը տիրապետում է անհրաժեշտ ինֆորմացիային եւ վստահ լինենք, որ այս տվյալներով կեղծիք որպես այդպիսին ինքնության տեղի չի ունենա։ Սա է պատճառը, որ մենք բավական երկար, մանրակրկիտ կերպով ուսումնասիրել ենք այս ոլորտը եւ ի վերջո մենք ունեցել ենք կնքված պայմանագիր բիոմետրիկ համակարգի ներդրման ուղղությամբ ֆրանսիական գործընկերոջ հետ, նա հիմնադրել է այստեղ HiPass բաժնետիրական ընկերությունը, որն այս հողի վրա, այո, այս պայծրությամբ մենք իդենտիֆիկացրել ենք 24 տարածքային գրասենյակներ, որոնք որ պիտի կառուցվեն կամ վերազինվեն, ընդ որում լիովին նոր դիզայնով, նոր մոդելով, որպեսզի մեր քաղաքացիները իրականում տարբերությունը զգան ակնհայտորեն։ Այսինքն, երբ որ մենք մտնենք այդ նոր գրասենյակները, կփաստենք, որ սա որևէ աղերս չունի գործող անձնագրային որևէ գրասենյակի ընդհանուր արտաքին նկարագրի հետ։ Բայց սա հարցի, այսպես ասեմ, էսթետիկ կողմն է։ Գանք հարցի բովանդակային կողմին, որովհետև իրականում այս համար կարևոր է, որ այս փաստաթղթերը լինեն կայուն անվտանգային փաստաթղթեր մեր երկրի համար եւ երբ որ որևէ այլ պետության հետ մեր քաղաքացին հարաբերակցվի, տվյալ պետությունը եւս վստահ լինի, որ Հայաստանի Հանրապետությունը տվել է, թողարկել է այնպիսի փաստաթուղթ, որին կարելի է վստահել եւ որի տվյալներն իրականում արժանահավատ են տվյալ պետության հետ հարաբերվելիս։ 26 թվականի երկրորդ կիսամյակին արդեն ամբողջովին այս համակարգը ներդրած կունենանք եւ մեր քաղաքացիները կստանան բիոմետրիկ անձնագրեր եւ նույնականացման քարտեր։ Տեսեք, երբ որ ես ասում եմ, որ սա նորություն չէ, եւ մենք հետեւողականորեն իրականացնում ենք այս միջոցառումը, հենց սա վառապացույցն է նրան, որ արդեն 26 թվականի երկրորդ կիսամյակին կարելի է ասել այս բաղադրիչը ամբողջովին կունենանք կատարված։ Դե ենթադրում եմ 74 կետերի մեջ պահանջներ են ոչ միայն ներքին գործերի նախարարությունից։ Միանշանակ։ Տեսեք, մենք ունենք բազմաբաղադրիչ, այսպես ասեմ, հենանիշներ, որտեղ որ այլ նախարարություններ, այլ գերատեսչություններ եւս անելիք ունեն, բայց կարևորում եմ այն հանգամանքը, որ կառավարությունը հստակ արձանագրել է, որ սա առաջնահերթություն է, գործողությունների ծրագրի կատարումը պիտի լինի մեր առաջնային օրակարգում եւ գերատեսչությունների համակարգումն այս պայծրությամբ աշխատանքի իրականացվում է ներքին գործերի նախարարության կողմից եւ մենք գործընկերների հետ պատրաստական ենք ներդնելու առավելագույն ջանքը, որպեսզի բոլոր հենանիշները նվաճված լինեն։ Ընդ որում նորից եմ ուզում շեշտել, որ ոչ միայն ներքին գործերի նախարարության մասով, այլև այլ գերատեսչությունների մասով եւս աշխատանքները ընթացքի մեջ են գտնվում։ Օրինակ, երբ որ խոսում ենք միգրացիոն հոսքերի մասին, կարող եք ուղղակի կապ չտեսնել առողջության համընդհանուր ապահովագրության կոնտեքստի հետ, բայց շատ կարևոր է այն հանգամանքը, որ եվրոպական կողմը եւս ցանկանում է վստահ լինել, որ երբ որ վիզաների ազատականացում ի վերջո կունենանք, անձինք չեն մուտք գործի Եվրոպական միություն եւ մնան այնտեղ, օգտվելով այս կամ այն առողջության ապահովագրության ծրագրից, որն այս պայծրությամբ օրինակ հասանելի չէ Հայաստանի Հանրապետությունում։ Այս համակարգի ներդրումն է նաև նպաստելու, որ մենք միգրացիոն հոսքերի տեսանկյունից եւս վստահելի պետություն հանդիսանանք եւ Եվրոպական միության գործընկերները չմտածեն, որ օրինակ որևէ հիվանդության բուժման նպատակով է, որ անձը մուտք է գործելու Եվրոպական միության ընդհանուր տարածք։ Եվ այսպես շարունակ, բազմաթիվ են այն ուղղությունները, որոնցով որ կառավարությունն ունի ահռելի աշխատանք կատարված եւ իհարկե ունենք դեռևս
դեռևս բավական լայն դաշտ աշխատանքի, բայց վստահեցնում եմ, որ սկզբունքային մոտեցումները ֆիքսված են։ Կարևոր է այն հանգամանքը, որ մենք այս գործողությունների ծրագիրը համարում ենք կառավարության բարեփոխումների օրակարգի մաս, այլ ոչ որևէ ձևով թելադրանք Եվրոպական միության գործընկերների կողմից, որովհետև եթե մենք հաստ չլինենք ընդհանուր բովանդակության հետ, շատ դժվար կլինի իմպլեմենտացումը։ Ասեմ, որ արդեն դեկտեմբերի 2-րդ հատվածում մենք ունենանք առաքելություն, որի շրջանակներում արդեն գործընկերները կսկսեն գնահատել իրականացման մակարդակագործողությունների ծրագրի։ Նշեմ նաև, որ առաջին փուլում գնահատվելու է քաղաքականության մշակման բլոկը եւ օրենսդրությունը, այսինքն օրինակ նայելու ենք բիոմետրիկ համակարգի ներդրման ուղղությամբ կա արդյոք ռելևանտ օրենսդրությունը տեղում, մշակված են սկզբունքները թե ոչ, բայց նույն օրինակով փաստեմ, որ ընդհանուր մենք մոտեցել ենք այդ թվում երկրորդ գնահատմանը, որովհետև երբ որ լինի գնահատումը, գործընկերները կփաստեն, որ նաև պրակտիկ իմպլեմենտացիայի ուղղությամբ ահռելի աշխատանք է կատարվել եւ այսպես բոլոր բլոկներին է հարցս վերաբերում։ Կարծում եմ, որ մեր քաղաքացիները պիտի նախ առաջին հերթին վստահ լինեն, որ կառավարությունը ջանք չի խնայելու, որպեսզի գործողությունների ծրագիրը իրականացվի, որը որ մեր քաղաքացիներին կտա ազատ վիզային ռեժիմ Եվրոպական միության տարածքում, այսպես ասեմ, շարժվելու տեսանկյունից։ Անշուշտ քաղաքացիների թիվ 1 հետաքրքրող հարցը երբն է, մի քիչ վախենում եմ այդ հարցը, որպես այդպեսին ուղիղ ձևակերպել, բայց փորձենք հասկանալ մեզ այդ համադրելի երկրները այս ճանապարհը ինչ ժամկետներում են անցել։ Տեսեք, ես խոսքը սկսեցի այն մտքով, որ մենք ամենաարագն ենք հասել գործողությունների ծրագրի ստացմանը, ի տարբերություն մեր մյուս գործընկեր պետությունների, որոնք այս փուլում են գտնվում։ Սա իհարկե լավ ազդակ է մեզ համար, որովհետև սա նաև ցույց է տալիս երկկողմ վստահությունը այս process-ի տեսանկյունից, եւ պիտի փաստեմ, որ գնդակը այս պայծրությամբ Հայաստանի Հանրապետության դաշտում է, թե կուզեք այսպես ձևակերպեմ, որովհետև երբ որ դու որպես պետություն ունես գործողությունների ծրագիրը, ակնհայտ է, որ պիտի հետևողականորեն բոլոր կետերը իրականացնես։ Մենք այն համոզմանն ենք, որ առօրյա ռեժիմով այս գործողությունների ծրագիրը պիտի լինի մեր օրակարգում, առօրյա ռեժիմով պիտի մենք կարողանանք գործողությունների ծրագրի այս կամ այն կետի իմպլեմենտացմանը միտված քայլ ձեռնարկենք եւ արդեն կարճ ժամանակում ունենանք բոլոր միջոցառումների կատարումը։ Դրան արդեն կհաջորդի եվրոպական կողմի գնահատումը եւ եթե գործընկերները որոշեցին, որ 74 հենանիշային ուղղությունները նվաճված են, ապա կունենանք 73 անենք, պիտի լինի ամբողջական։ Հասկացա։ Վիզաների ազատականացում քաղաքացիների մոտ այսպես երբեմն նաև թյուր ակնկալիքներ կան։ Ինչ է տալու մեզ այս գործողությունների փաթեթով բոլոր կետերը անցնելը եւ ի վերջո լավագույն ու լավատեսական գնահատականներով ստանալ այդ թույլտվությունը։ Տեսեք, ես կուզենայի երկու բլոկի բաժանել մեր քաղաքացիների համար նախատեսված օգուտները, հա, այս process-ի։ Առաջինը եւ ամենակարևորը, ես դա եմ համարում առաջնահերթ, որ մենք մի շարք ոլորտներում ունենալու ենք մոդեռն լուծումներ։ Մեր քաղաքացիների կյանքի որակը էականորեն պիտի փոփոխվի այս գործողությունների կատարման արդյունքում։ Անկախ ճանապարհորդությունից, որովհետեւ ես եթե վստահ եմ, որ իմ ինքնությունը որևէ ձևով հնարավոր չի լինի կեղծել, ես ապահովագրված եմ մի շարք մարտահրավերներից։ Եթե ես գիտեմ, որ իմ պետությունը տալիս է առողջության համընդհանուր ապահովագրություն, ես վստահ եմ, որ եթե լինի որևէ առողջական խնդիր, ապա տեղում կարող եմ լուծել այդ առողջական խնդիրը եւ հույսս չակերտավոր չդնեմ մեկ այլ պետությանը նրա, այսպես ասեմ, աջակցությանը։ Եթե ես օրինակ վստահ եմ, որ եթե խտրականության հիմքով որևէ խախտում լինի Հայաստանի Հանրապետությունում եւ պետությունը ունենա օրենսդրական ճիշտ լծակներ դա կարգավորելու համար, ուրեմն ես կրկին ապահով անվտանգ միջավայրում եմ գործում Հայաստանի Հանրապետությունում։ Սրանք ինձ համար գոնե թե ամենակարևոր օգուտներն են այս process-ի։ Եվ երկրորդը, որ սրա արդյունքում մենք այո, մեր քաղաքացիների համար կունենանք ավելի մոբիլ ճանապարհորդության հնարավորություն դեպի Եվրոպական միության տարբեր պետություններ եւ այն վիճակը, որ այս պայծրությամբ կա, հա, մի քանի օրվա համար, մի քանի ամիս հերթեր, տարբեր փաստաթղթերի հավաքագրումներ եւ այսպես շարունակ մեր քաղաքացիներն այս process-ի շրջանակներում կկարողանան ստանալ վիզայի շատ կարևոր հնարավորություն։ Տիկին Սարգսյան, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Աղավնաբանքում էլ 1 տարուց պատրաստ կլինի գյուղի նորակառույց դպրոցը։ Պետությունը 1 միլիարդ դրամից ավելի գումար է ներդրել, որ աշակերտներն ու նախակրթարանի սաները կրթության իրավունքն իրացնեն ժամանակակից պայմաններում։ 144 տեղ հզորությամբ է դպրոցը կունենա հանդիսությունների սրահ, մարզադահլիճ, մարզադաշտ, նաև ամբողջությամբ նոր գույքով համալրված լաբորատորիաներ։ Շինարարության ավարտին գյուղում անհամբեր սպասում են բոլորը, ապագայի հնարավորությունները մոտիվացնում են դիմանալու այս պահին ոչ այնքան հարմար կրթական պայմաններին։
Գյուղում ունեցա, որ տեղ չկա, որ տես գնանք տարբեր տեղեր դասանենք, ստեղ ավելի հարմար գտանք։ Աղավնավանքի միջնակարգ դպրոցում դասերը ժամանակավոր անցկացնում են 5 կառույցի մարզադահլիճում ու հանդիսությունների սրահում։ Աշակերտները շատ չեն, կարողացել են սրահաբաժանել դասարանների, օգտագործել են 5 կահույքը։ Ձայները չեն խանգարում բացարձակ, քիչ են երեխաների, բայց ունենք նաև տեղ, որ երկխիցողության, ասենք, դաս է լինում կամ համակարգչային դասերը անց ենք ասում ուրիշ տեղ, որտեղ մի քիչ աղմուկ շատ է, այդտեղ երկրորդ հարկ ունենք եւ երկրորդ հարկում եւ հանդիսությունների սրահ ունենք։ Ժամանակավոր նաև նախակրթարանն են այստեղ տեղավորել։ Հնարավորության սահմաններում ստեղծել են պայմաններ եւ փոքրիկների եւ դպրոցականների համար։ Այստեղ աշխատելուն շատ չի մնացել։ Հին դպրոցին կից կառուցում են նորը, ժամանակակիցը։ Հին դպրոցը կառուցվել էր 1975-ին, խարխլվելու հիմնական պատճառը խոնավությունն է եղել, մոտ է գետին, նորը կառուցելիս հաշվի են առել բոլոր ռիսկերը։ Ամբողջ հիմքերը, որը շփվում է հողի հետ, ջրամեկուսացվում է, 2 շերտ տոլով եւ 1 շերտ պլանտերով։ Դպրոցի հիմքը մոնոլիթ հիմնային հեծաններից է սկսում, որտեղից բարձրանում են մոնոլիթ սյուները մինչև վերջ, շատ ամուր դպրոց կլինի։ Աղավնավանքի միջնակարգ դպրոցը երկհարկանի է 144 երեխայի համար։ Կլինեն լուսավոր ու ընդարձակ դասարաններ, վերազինված քիմիայի, կենսաբանության, ֆիզիկայի լաբորատորիաների համար անհրաժեշտ գույքով, հնարավորություն կունենան օգտվել կանաչ էներգիայից։ Դպրոցը նաև հանդիսությունների համար նախատեսված նոր պայմաններ կունենա՝ մարզադահլիճ, մարզադաշտ, ջերմոց։ Շինարարության ընդհանուր մակերեսը կազմում է 1800 քառակուսի մետր, կազմված է 2 մասնաշենքից, դպրոցի եւ մարզադահլիճի։ Դրանք իրարից բաժանում են սեսմակայուն կարով։ Շենքը երկհարկանի է, միաձուլ երկաթբետոնից։ Աղավնավանքի դպրոցի շինարարությունը նախատեսում են ավարտել 2026-ի տարեվերջին, ներդրումը կգերազանցի 1 միլիարդ 50 միլիոն դրամը։ Տավուշի մարզում այս պահին պետբյուջեի ֆինանսավորմամբ եւ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի պատվիրատվությամբ ակտիվ շինաշխատանքներ են ընթանում 18 կրթօջախում, կառուցվում ու նորոգվում են դպրոցներ ու կրթահամալիրներ, մանկապարտեզներ, վարժարան, միջազգային չափորոշիչներին համապատասխան մարզահրապարակ։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար։ Մեր բոլոր հաղորդումները հասանելի են նաև YouTube-ում, Armgov Edge-ում, մեր եթերային հաջորդ հանդիպումը մեկ շաբաթից է։